Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այժմ ցանկանում եմ ներկայացնել սեպտեմբերի ամսվա առաջին կեսի աստղաբանական կանխատեսումները։ Ամսի 2-ին տեղի ունեցավ Լիալուսին, որը բավականին մեծ լարվածություն էր առաջացրել էմոցիոնալ դաշտում, նրա միացումը Նեպտունի և Մերկուրու հետ կարող է խնդիրներ առաջացնել մտածողության դաշտում, նաև հնարավոր է լինել թունավորումներ և գազի արտահոսքի հետ կապված պայթյուններ։ Ամսի 2-ից հետո ևս մեկ լարվածվուն արդեն կամաց զիջում է իր դիրքերը, դա Վեներա և Մարս մոլորակների քառակուսին է, որի կուլմինացիան տեղի ունենալու ամսի 23-ից 24-ի կեսգիշերին մոտ։ Ինչպես նշել եմ, նախորդ հաղորդման ժամանակ Վեներա և Մարս մոլորակների լարվածությունը բերում էր մի շարք խնդիրներ ընտանեկան հարաբերություններում, սիրային էմոցիոնալ դաշտը լարված էր, ամսի 4-ից հետո այս մեծ կիսաքառակուսին կամաց կսկսի տարանջատվել և մոլորակները կարծես մի քիչ հանգիստ կթողնեն մեզ։ Լուսինը ամսի 4-ին լինելու է խոյի կենդանակերպում, մի քիչ լարվածվուն կրկին այն կստեղծի ամսի 5-ին, և որ միանա Մարսի և Սև լուսնի հետ։ Վերջին շրջանում անընդհատ Սև լուսնի և Մարսի միավորումը լարվածություն է ստեղծում, ահա, չնայած Վեներա և Մարս բացասական դիրքավորման հանգստանալու հետ մեկտեղ, լուսինը կարծես վերջին անգամ կլարի ընդհանուր ֆոնը, էմոցիոնալ, ասում եմ, այնտեղ հարաբերությունները գործատուների հետ, այստեղ լուսինը խոյի կենդանակերպում ավելի շատ կարող է տալ ագրեսիվ նախաձեռնություններ։ Խնդրում եմ ուշադիր եղեք և շտապողականություն մի դրսևորեք, նաև ամսի 5-ին հնարավոր է բախվեք տհաճ իրավիճակների հետ, ցանկալի է, որ դուք հանդես բերեք զսպվածություն և հանդուրժողականություն։ Սեպտեմբերի 6-ին Մերկուրի մոլորակը կլքի կույսի կենդանակերպը և կմտնի կշերքի կենդանակերպ։ Չնայած նա կույսի կենդանակերպում իրեն շատ լավ էր զգում, քանի որ կույսի կենդանակերպը հանդիսանում է Մերկուրու մոլորակի օթևանը։ Այստեղ նա կատարում էր մանրակրկիտ աշխատանք, մարդիկ կարող էին դրսևորել մանրախնդրություն, բծախնդրություն, իսկ Մերկուրին կշերքի կենդանակերպում գտնվում է միջանձնային, գործընկերային, զուգընկերային հարաբերությունները հովանավորող նշանում, այստեղ ավելի նպատակահարմար է երկխոսությունների համար Մերկուրու դիրքը։ Մասսայական ելույթների համար կրկին Մերկուրու դիրքը բարենպաստ է կշերքի կենդանակերպում։ Իսկ սեպտեմբերի 6-ին Վեներա մոլորակը կփոխի իր կենդանակերպը և խեցգետնի կենդանակերպից անցում կկատարի առյուծի կենդանակերպ։ Այսինքն, խեցգետինը ջրի կենդանակերպ է դա, իսկ առյուծը կրակի նշանի ազդեցության տակ է գտնվում։ Վեներան խեցգետնի նշանում ավելի շատ ազդում էր էմոցիոնալ ֆոնի վրա, մարդկանց էմոցիաները ավելի խորն էին, նրանց սերը ուղված էր դեպի ընտանիքը, դեպի իրենց ներաշխարը, իսկ առյուծի կենդանակերպում Վեներան արդեն կրակային նշանում է, այստեղ Վեներան ավելի ակտիվ է, այն ավելի բարենպաստ է արվեստի մոտ գտնվող մարդկանց համար։ Հետաքրքիր այսպիսի դիրքավորում է արտահայտվում, խնդրեմ նայեք աստղաբանական քարտեզին։ Հիմա առաջ տանք, ահա, խնդրեմ ուշադրություն դարձրեք, արդեն Վեներա մոլորակը, տեսեք, խեցգետնի կենդանակերպից անցում է կատարել առյուծի կենդանակերպ, այստեղ էլ երևում է, շատ կարևոր դիրքավորում Վեներան առյուծի նշանում և Մերկուրին
կշերքի նշանը։ Այս երկու կենդանակերպերի դրական փոխազդեցությունը շատ նպատակահարմար է սիրո, խոստովանության համար։ Այնպես որ, հարգելի տղաներ, ինչու՞ չէ նաև աղջիկներ, բայց Վեներան առուծի կենդանակերպում ինքը նաև գեղեցիկ նվերներ է նախապատրաստում բոլորիդ համար, կարող եք օգտվել այս բարենպաստ դիրքավորումից և ձեր սիրելիին, բացի ամուսնական առաջարկություն կատարել է, նաև նվիրեք գեղեցիկ ինչ-որ իր։ Առուծը նաև ճիշտ է, ինքը շքեղություն է սիրում, բայց կարող է լինել այսպիսի վառվռուն, երևացող, այդ գեղեցիկ նվերով և սիրո խոստովանությամբ դուք կարող եք շահել ձեր զուգընկերոջ սիրտը։ Օգտվեք այս վերջին մի քանի օրերի բացառիկ դրական հնարավորություններից, քանի որ բազմիցս նշել ենք նախորդ հաղորդումների շրջանակներում, որ մարս մոլորակը սեպտեմբերի 10-ին սկսելու է շարժվել հետընթաց ուղղությամբ և ձեր բոլոր կարևոր գործերը ցանկալի է սկսեք մինչ այդ ժամանակահատվածը։ Իսկ այժմ աստղաբանական քարտեզի վրա ցույց կտամ այդ մի քանի օրերը, որոնք նպաստավոր են նոր գործեր սկսելու համար։ Ճիշտ է, այս անգամ լուսինը նվազող է, բայց քանի որ մենք այլևս չունենք ժամանակ, ցանկալի է օգտվեք այդ բարենպաստ հնարավորությունից։ Ահա, խնդրեմ նայեք, այստեղ Արեգակը գտնվում է Կույսի կենդանակերպում, աճող, հա, մեծ եռանկյունի, լուսինը այստեղ կոգնի, ամսի 6-ից, երբ որ այն անցնի ցուլի կենդանակերպ, այստեղ կրկին 6-ի մոտակայքում, ասեցինք 5-ի վերջում 6-ի մոտակայքում լարված ֆունկա, էմոցիոնալ, բայց միջանձնային հարաբերություններում ասել ենք, խոյի վերջին, լուսինը վերջին անգամ այստեղ միանում է, բայց այս դրական հնարավորությունը այս սա է հարգելի հայրենակիցներ։ Ճիշտ է, Արեգակը ուրանից արդեն նվազող եռանկյունի է հնարավորությունները։ Ֆինանսական ոլորտում մի քիչ հնարավորությունները կարող են նվազել, ավելի նպատակահարմար էր գործերը սկսեիք ֆինանսի հետ կապված ամսի 3-ին, բայց Արեգակի այս գեղեցիկ տրիգոն է գալիս այստեղ Յուպիտերի հետ, դու գիտեք, որ Յուպիտերը մեծ բարեգործն է, օգտագործեք ասպի քանի օրվա հնարավորությունը, մինչ ամսի 10-ը։ Իսկ սեպտեմբերի 10-ից մարս մոլորակը շարժվելու է նահանջողությամբ և դա տևելու է մինչ նոյեմբերի 14-ը, որը կխանգարի նոր նախաձեռնություններին։ Ահա, ամսի 6-ից անցնենք ամսի 7-ը, տեսեք, այստեղ այդ մեծ հնարավորությունը նոր գործեր սկսելու նախաձեռնությունների համար, լուսինը ցուլի կենդանակերպում ֆինանսի հետ կապված հարցեր, նյութական արժեքներ։ Եվ առաջ գնանք այս ոլորտը, փաստորեն նայեք 6-ից 6, 7, 8, 6, ուղղակի 5-ի 3-ում պետք է անցնի, հիշում եք, որ լարված է, 6, 7, 8, Եվ նայեք արդեն ամսի 10-ից, 9-ին լուսինը գտնվելու է երկվորյակի կենդանակերպում, բայց դեռ մարսը նահանջող չի, լուսինը երկվորյակի կենդանակերպում դրական հարաբերություններ Վեներայի հետ, նաև Մերկուրու հետ, էլի կրկնին երկխոսության համար եւս մեկ դրական հնարավորություն ձեր սերը արտահայտելու։ Այս դեպքում, եթե նվերները կան, դա շատ լավ է, խոսքի միջոցով, լուսնի երկորյակի կենդանակերպում, այստեղ խոսքի միջոցով, երկխոսության միջոցով եւ ժողովրդական լեզվով ասած, խոսք կապի ամուսնության առաջարկ անելու համար բարենպաստ օր է այդ օրը։
Իսկ այժմ անցնենք քարերի բարենպաստ նշանակությանը տարբեր կենդանակերպերում եւ նաեւ յուրաքանչյուր կենդանակերպին բնորոշ հիվանդությունները։ Եթե մարդը ծնվել է խոյի համակարգում, ապա նրա խոցելի մասը գլուխն է։ Ահա, եւ ես հաղորդման շրջանակներում դուք կտեսնեք, թե ինչպիսի սիմետրիա գոյություն ունի կենդանակերպերի եւ հիվանդությունների միջեւ։ Խոյը կարող է ունենալ գլխացավ, ծծրակային մասում նաև կարող է արտահայտվել, հնարավոր է գլխացավ միգրեն, կարող է լինել գլխապտույտ, խոյերը կարող են ունենալ արյան ուժեղ դեպի գլխուղեղը, նաև նրանց մոտ խոցելի է քիթը, հնարավոր է լինեն արնահոսություններ, ատամի ցավ, նաև, այսինքն գլխի վերևի մասը, հա, այդտեղ կոկորդը արդեն ցուլին է պատկամ, այսպես վերևի մասը գտնվում է խոյի ազդեցության տակ, նաև խոյերին շատ բնորոշ է ճաղատությունը, ժամանակից շուտ հնարավոր է թափեն մազերը, խոյից պահանջում է զուսպ, չափավոր կյանք, աշխատասիրություն, ճիշտ է նրանք նախաձեռնող են, բայց նրանց մոտ առկա է շտապողականություն։ Եվ բազմիցս նշել եմ, որ խոյերը սիրում են մի քանի գործ միանգամից նախաձեռնել, ապա առանց ավարտին հասցնելու նրանք կարող են անցնել մեկ ուրիշ գործի նախաձեռնությանը։ Խոյերի վրա դրական ազդեցություն ունեն ադամանդն ու ֆիամիտը։ Նույնպես պետք է գրի այդ քարերը, որպես նրանք շփվեն մարմնի հետ, նամանավանդ գլխի հետ, հա, ականջի հատվածում ականջողերը շատ նպատակահարմար են այդ քարերը, իսկ եթե շփվեն մարմնին, հնարավոր է, որ այդ քարերը նեյտրալիզացնեն բացասական էներգիաները։ Նաև նրանց վրա բարերար ազդեցություն ունի երկաթը, գույներից կարմիրն ու դեղինը, քանի որ խոյերի աուրայում գերակշռում է կարմիր գույնը, դա Մարսի գույնն է, ինչպես գիտեք, շատ դեպքերում մարդիկ չեն հասկանում, թե ինչու խոյի ներկայությունը իրենց շրջապատում ստեղծում է ագրեսիվ ֆոն և լարված իրավիճակ, այնպես որ հարգելի խոյեր, այստեղ ևս մեկ գաղտնիք ենք բացահայտում, որ եղեք ուշադիր, նաև ձեր բարքով զսպվածությամբ դուք կարող եք հարթել ու կանխել այդ իրավիճակները։ Իսկ այժմ անցում կատարենք ցուլի կենդանակերպ։ Ցուլի կենդանակերպը այստեղ առկա է լարվածություն կոկորդի մասում, ֆարինգիտ, լարինգիտ, նաև ձայնալարերի աղտահարում, վահանաձև գեղձի խանգարումներ, քանի որ ցուլը հանդիսանում է Վեներա մոլորակի օթևանը, բայց մյուս մոլորակը նաև կշերքի կենդանակերպն է, ապա այդ խնդիրները նաև կարող են արտահայտվել կշերքի կենդանակերպի ազդեցության տակ ծնված մարդկանց վրա։ Ցուլի վրա բարենպաստ ազդեցություն ունի կանաչ գույնը և փիրուզ և շափյուղա քարերը պետք է կրեն այնպես, որ նրանք շփվեն ցուլի մարմնի հետ, տվյալ դեպքում կարող են կրել կոկորդի այս հատվածում։ Եթե մարդը ծնվել է երկուօրյակի կենդանակերպում, ապա նրա օրգանիզմը ենթակա է բրոնխների հիվանդությունների, այստեղ արդեն ներքին շնչուղիները, կոկորդից դեպի ներքև, թոքերի, բրոնխների հիվանդությունները այստեղ ավելի շատ են արտահայտվում, նաև երկուօրյակի ազդեցության տակ են գտնում վերին վերջույթները, դրանք ձեռքերն են, հա, այսպես վերին վերջույթները, և հնարավոր է, որ դուք ունենաք ցավեր ձեռքերի շրջանում, այնպես որ երկվորյակները պետք է ուշադիր լինեն ներքին շնչուղիների հետ կապված հիվանդությունների նկատմամբ, նաև խնայեն իրենց ձեռքերը։ Նրանց վրա բարերար ազդեցություն ունի կապույտ գույնը, ագատ, խրիզոպրաստ ու բերիլ քարերը, և այդ քարերը պետք է կրեն այնպես, որ շփվի նրանց մարմնի հետ, երկվորյակների համար նպատակահարմար է, որ նրանք կրեն ձեռքերի և այստեղ, հա, այս շրջանում նաև ձեռքերի, նույնիսկ այս մասերում, և ահա դուք կարող եք զգալ նրանց բարենպաստ ազդեցությունը։ Եթե արեգակը գտնվում է խեցգետնի կենդանակերպում,
ապա ձեր օրգանիզմը ենթակա է ստամոքսի, մարսողության խանգարումների, փքվածության, նաև կրծքագեղձի հիվանդությունների, ահա այս հատվածը, եւ աղեստամոքսային տրակտը, բայց ավելի շատ ստամոքսի հատված է։ Եվ նշեմ, քանի որ խեցգետինները նեղաց կոտ են, նրանք շատ էմոցիոնալ են եւ վիրավորանքներից հնարավոր է ցավալ նրանց ստամոքսը։ Քանի որ պարբերաբար կուլ տալով այդ վիրավորանքները, այդ բացասական էներգիաները հավաքվում են նրա ստամոքսում եւ ստեղծում այդ հիվանդությունները։ Իսկ գույներից կանաչ գույնը, քարերից զմրուխտը, ռիզոբերիլը։ Իսկ այժմ անցում կատարենք կենսուրախ առյուծի կենդանակերպ։ Առյուծի կենդանակերպի ազդեցության տակ ծնված մարդը ենթակա է սիրտանոթային համակարգի հիվանդությունների, սրտի նյարդային բնույթի խանգարումների, մեջքն է այստեղ շատ կարևոր, մեջքի ցավ, քանի որ առյուծի կենդանակերպը զբաղվում է երեխաների հետ կապված հարցերով, ապա նրանց հետ կապված խնդիրները կանդրադառնան համապատասխան հիվանդությունների վրա, այնպես որ սիրելի առյուծներ, պինդ պահեք ձեր մեջքն ու սիրտը։ Իսկ այժմ անցում կատարենք կույսի կենդանակերպ։ Այս կենդանակերպի ազդեցության տակ ծնված մարդը ենթակա է հաստ ու բարակ աղիքների հիվանդությունների, աղեստամոքսային տրակտը, բայց ավելի շատ այստեղ խնդիրներն առաջանում են աղիքների շրջանում։ Կույսի վրա բարերար ազդեցություն ունի կապույտ գույնը, իսկ քարերից ագաթը, հասպիսն ու նեֆրիտը։ Իսկ այժմ անցնենք կշերքի կենդանակերպին։ Եթե մարդը ծնվել է կշերքի կենդանակերպի ազդեցության տակ, ապա նրա թույլ տեղերն են երիկամները, եւ նշեմ, որ միջանձնային հարաբերությունների հետ կապված խնդիրները նպաստավոր պայմաններ են ստեղծում երիկամի հետ կապված հիվանդությունների զարգացման համար։ Կշերքները կարող են ունենալ շաքարային դիաբետ եւ վահանաձև գեղձի խանգարումներ։ Կշերքի կենդանակերպի վրա բարերար ազդեցություն ունեն կանաչ եւ կարմիր գույների բաց երանգները, իսկ նրանց քարերն են փիրուզը, օպալը, լազուրիտը։ Իսկ այժմ անցում կատարենք կարիճի կենդանակերպ։ Եթե ձեր ծնված պահին արեգակը գտնվել է կարիճի կենդանակերպում, ապա ձեր օրգանիզմը ենթակա է սեռական օրգանների հիվանդությունների, նաև սեռավարակներին, իսկ կանանց մոտ հնարավոր է լինեն վերարտադրողական օրգանների հետ կապված խնդիրներ, բայց կարիճներն ունեն մեծ դիմադրողականություն, իսկ նրանց վրա բարերար ազդեցություն ունեն մեղեսիկը, Ա կարմիր նռնաքարը և կորալը։ Իսկ այժմ անցում կատարենք աղեղնավորի կենդանակերպ։ Աղեղնավորի օրգանիզմը ենթակա է կոնքերի, սրունքների, ազդրերի և հոտերի հետ կապված հիվանդությունների։ Այս կենդանակերպի թույլ օրգաններից է լյարդը, նաև նրանք կարող են ունենալ արյան հետ կապված խնդիրներ, ինչպես նաև կարող են ունենալ նստատեղի նյարդի ու մեջքում սայատիկ նյարդի բորբոքում։ Նրանց վրա բարերար ազդեցություն ունի մանուշակագույնը, իսկ քարերից խրիզոլիտը, շափյուղան, մեղեսիկը, ամետիստ ռուսերեն։ Իսկ այժմ անցնենք այծեղջուրի կենդանակերպին։ Այծեղջուրի օրգանիզմը ենթակա է ողնաշարի հիվանդություններին, քանի որ Սատուրնը հանդիսանում է այծեղջուրի կենդանակերպի հովանավորողը, նրա հետ կապված բոլոր հիվանդությունները այս կենդանակերպում ավելի սուր բնույթ են ստանում և կարող են ունենալ քրոնիկ բնույթ։
Այդ եղջյուրները պետք է ուշադրի լինեն իրենց ծնկների նկատմամբ և ամուր պահեն իրենց ոսկորները։ Ճիշտ է, խոյի կենդանակերպում նշել ենք, որ հնարավոր է ունենակ խնդիրներ ատամների հետ, բայց այդ եղջյուրի կենդանակերպը կրկին ազդեցություն ունի ատամների հետ կապված խնդիրների վրա։ Այդ եղջյուրների վրա բարերար ազդեցություն ունի նարնջագույնը, իսկ քարերից ռուբինը, մուգ եղնջակարն ու դահանակը։ Իսկ այժմ անցնենք ջրհոսի կենդանակերպին, այդ կենդանակերպի խոցելի մասերն են սրունքները, ոտքի մկանները, նաև կարող են ունենալ երակների, ոտքի երակների վարիկոզ լայնացում, ֆլեբրիտ, արյան շրջանառության հետ կապված խնդիրներ, իհարկե ոտքի շրջանում, այսինքն ջրհոսի կենդանակերպի ազդեցության տակ է գտնվում ծնկների և ոտնաթաթերի միջև ընկած հատվածը։ Նաև ջրհոսները պետք է ուշադրություն դարձնեն իրենց նյարդային համակարգին։ Ջրհոսների վրա բարերար ազդեցություն ունի նարնջագույնը, քարերից նռնաքարը, եղնջաքարն ու ցիրկոնը։ Եվ վերջում անդրադառնանք ձկների կենդանակերպին, նրանց խոցելի մասը, կրունկները, ոտնաթաթերը, նաև նրանց հոգեկանը։ Ձկների վրա բարերար ազդեցություն ունեն ակվամարինը և ալեքսանդրիտը։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։